Այսօր Ազատություն TV-ի ուղիղ եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Այսօր է վերջնաժամկետը, երբ նախագահ Արմեն Սարգսյանը դեռ կարող է հետ վերցնել հրաժարականի իր դիմումը, եթե չվերցնի, մինչև շաբաթավերջ պետք է նախագահի թեկնածուներ առաջադրվեն։ Այս պահին մեկ հավանական թեկնածուի անունը շրջանառվում Երևանի նախկին քաղաքապետ, այժմ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի անդամ, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանին։ Նա այսօր չի հերքել, որ իշխանական ուժից նախագահի պաշտոնի առաջարկ է ստացել ու որ այն ընդունել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հենց Արմեն Սարգսյանի հրաժարականից հետո ապագա նախագահի մասին իր պատկերացումները ներկայացրեց։ Պետք է ներդաշնակ աշխատի կառավարության և ազգային ժողովի մեծամասնության հետ։ Բարձր տեխնոլոգիաների և արդյունաբերության նախարար Վահագն Խաչատրյանը ըստեյության հաստատեց, որ իշխող ուժի նախագահի թեկնածու դառնալու առաջարկ է ստացել։ Այսօր լրագրողների հետ զրույցում Խաչատրյանը, սակայն, սխալ համարեց այդ մասին խոսելը, քանի դեռ չկա գործող նախագահի լիազորությունների դադարեցման մասին որոշում։ Արմեն Սարգսյանը այսօր մինչև օրվա վերջ հրաժարականի իր դիմումը հետ վերցնելու հնարավորություն ունի։ Այդ խոսակցությունը պետք է տեղ ունենա վաղը, և գեղեցիկ չլինի, որ այսօր որևէ մեկնաբանություն անենք, նաև դերևս մարդը հնարավորություն ունի, կարող է դիմումը հետ վերցնել։ Ամենից ծածկել շրջանառումը դուք ո՞նց եք վերաբերվում։ Առաջարկ եղել է, ձեզ։ Ինչին վերաբերան, իմ անունով շրջանառումը։ Ու տեսականորեն պետք է շրջանառվեր, պարզ ասեմ ձեզ, հաշվի առնելով բոլորեն չափանիշները, որ կասենք 40 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացի ճանապարհ անցած մարդ, նաև այսօրվա նախարար, այդ պայմաններում ոնց որ թե կարելի է ենթադրել, որ ես կարող եմ հայտնվել այդ ցուցակում, հաշվի առնելով, որ որպես նաև այսօրվա կառավարության անդամ, նաև քաղաքական թիմի անդամ, ես կարող եմ առաջադրել։ Ավելի վաղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խոսելով նոր նախագահի մասին, ասել էր, որ իր պատկերացմամբ նա պետք է լինի իրենց քաղաքական թիմին ներդաշնակ մարդ։ Վարչապետի այս ձևակերպումը ձեզ համար կաշկանդող չէ, հետաքրքրվեցին Խաչատրյանից։ Այդպես է պետք է լինի։ Իվերջո ես կարծում եմ ամեն իմ բացական մոտեցումներով կառավարման այս համակարգի, դուք երևի հիշում եք 2015 թվականներ, մեր պայքարը դրանից առաջ էր, որոշ ձեր հիշում ենք, թե ինչ պայմաններում էր ընդունվել, և ցավոք սրտի ճիշտ դուրս եկանք, որ այս կառավարման համակարգը ունի լրջագույն թերություններ, բոլոր դեպքերում կա սահմանադրություն, որով ապրում ենք, և այս սահմանադրությամբ այն պաշտոնները, որոնք կան, այդվում նաև երկրի նախագահը ունի որոշակի լիազորություններ, և այդ սահմանադրության տրամաբանության մեջ այդ լիազորությունները պետք է կատարվեն։ Նախագահ Արմեն Սարգսյանը մեկ շաբաթ առաջ էր հրաժարականի դիմում ներկայացրել և 7 օր ուներ այն հետ վերցնելու համար, այսօր վերջնաժամկետն է։ Ազգային ժողովի նախագահի մամուլի խոսնակ Ծովինար Խաչատրյանն ասաց, մինչ այս պահը նախագահ դիմումը հետ չի վերցրել, խորհրդարանում կսպասեն օրվա ավարտին, որից հետո նոր միայն կկազմվի համապատասխան արձանագրություն։ Հնարավոր է, որ Արմեն Սարգսյանը դիմումի հետ կապված վերաբերյալ տեղեկացրել է օրինակ փոստի միջոցով, և դա մենք ստանում ենք, այդպես ենք ծանոթվելու, դրա համար մենք սպասենք մինչև օրվա ավարտը։ Վաղվանից արդեն առավոտվանից կարծում եմ կկազմվի համապատասխան արձանագրություն դիմումի հետ վերցման բացակայության պարագայում, իհարկե կկազմվի այդ արձանագրությունը, որից հետո ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ժամանակավորապես կփոխարինի հանրապետության նախագահին։ Համաձայն սահմանադրությամբ նախագահի պաշտոնը թափուր մնալուց ոչ շուտ քան 25 օր և ոչ ուշ քան 35 օր հետո անցկացվում է նախագահի արտահերտ ընտրություն։ Մինչև նորընտիր նախագահի կողմից պաշտոնի ստանձնումը հանրապետության նախագահի լիազորությունները կկատարի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, իսկ այդ ընթացքում ազգային ժողովի նախագահի պարտականությունները կկատարի ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Առավելցային ներկայացած ազգային ժողովի նախագահի տեղակալը Հակոբ Արշակյանը։ Պարտականությունները, պարոն Սիմոնյանը, որտեղից է կատարելու ազգային ժողովից, թե տեղափոխվելու է նախագահական։ Դերևս տեղափոխվելու է նախագահական նստավայր։ Հայաստանը հարևան Իրանին կապող երկաթուղու հեռանկարը գործարարներին ոգևորել է։ Մոտ 30-ամյա շրջափակումից հետո կարծում են, Հայաստանը ոչ միայն շունչ կքաշի, այլ կզարգանա։ Երկաթուղին բեռնատարից ավելի էժան է և արագ։ Բայց գործարարները մի պահանջ ունեն պետությունից, որ պայմաններն ու բեռնափոխադրման սակագները հենց սկզբից հաշվարկվեն։ Մարդիկ ամեն անգամ թանկացող գնից անակնկալի չգան և արդյունքում դադարեն ապրանքները տեղափոխել երկաթգծով։ Gracias.
Հայաստանից Նախիջևան ու Ադրբեջան երկաթուղու վերագործարկման մասին խոսակցությունները ոգևորել են հայ ու իրանցի որոշ գործարարների։ Գիտեն, երկաթուղին նաև Հայաստանն Իրանին է կապելու։ Իրանահայ գործարար Անդրեյ Շահբազյանը, որը հիմնականում շինանյութ է ներկրում Հայաստան, կարծում է, երկաթուղու գործարկման դեպքում ոչ միայն Իրանից, այլև մյուս երկրներից ներմուծումների թիվը զգալիորեն կավելանա, նաև արտահանումների ծավալը կմեծանա։ Համոզված է երկաթուղին գործարար դաշտի ու Հայաստանի տնտեսության զարգացմանն է նպաստելու։ 30 տարի է շրջափակված ենք, բայց զարգացել է մեր IT ոլորտը, չէ՞։ Հիմա երևակայք, որ ապա շրջափակվենք, բոլոր ոլորտները կզարգանան։ Չեմ կասկած։ Դեռ քննարկվում է, որ նախ երասխից ադրբեջանական սադարակ տանող երկաթուղին վերագործարկվի, բայց պաշտոնապես հայտարարվել է, երկաթգիծը նաև Հայաստանը Իրանին ու Ռուսաստանին է կապելու։ Մինչ այդ անհրաժեշտ է վերականգնել երկաթուղու գծերը, հայաստանյան հատվածի երկարությունը 1 կիլոմետր է, երասխից մինչև Նախիջևանի սահման։ Երկաթգիծն այստեղ ավերվել ու քանդվել է, ոչ միայն պատերազմի պատճառով։ Ըստ պաշտոնական տվյալների, նախնական հաշվարկներով 1 կիլոմետրանոց հատվածը վերականգնելու համար 5 միլիոն դոլար կպահանջվի, իսկ Մեղրիի տեղամասի համար, որը 45 կիլոմետր է, նախնական մոտ 221 միլիոն դոլար է անհրաժեշտ։ Ոնց էլ անենք, հողի բեռնատարի ճանապարհը ավելի թանկ լինելու։ Երկաթուղին բոլոր առումներով է շահավետ, անվտանգության, ծախսի ու արագության տեսանկյունից ամենահարմար փոխադրամիջոցն է, կարծում է իրանահայ գործարարը։ Եթե ուզենք զարգացնենք տնտեսությունը, պետք է, որ կապակցված լինենք արտասահմանի շուկաների հետ, բայց դրա համար կարիքավոր մենք մրցունակ լինենք, մրցունակ լինելու պայմաններից մեկը ունենալ հարմար, վստահելի տրանսպորտի միջոց։ Իրան-Հայաստան առևտրաշրջանառությունը միայն անցած տարվա 11 ամիսներին ավելի քան 440 միլիոն դոլար է կազմել։ Իրանից ներմուծումների թիվն անցնում է 380 միլիոնը, իսկ Հայաստանից արտահանումները մի քանի անգամ պակաս է, այն չի հասնում անգամ 60 միլիոն դոլարի։ Հարևան իսլամական պետությունից մեր երկիրը ներկրվում նավթ, նավթամթերք, սև մետաղներ, պղինձ, ալյումին, ցեմենտ, գլինկեր, պարարտանյութեր, պլասմասա և այլն, իսկ Հայաստանի հիմնականում արտահանվում է ծխախոտ, կենթանիներ, ոգելից և ոչ ոգելից խմիչքներ, սև մետաղ, ալյումին։ Իրանից միրգ բանջարեղեն ներկրող ու Ռուսաստան արտահանող հայաստանյան ընկերություններից մեկի տնօրեն Գևորգ Ղուկասյանը երկաթուղու գործարկման կողմնակից է, բայց ասում է, բազմաթիվ նրբություններ կան, որոնք պետությունը պետք է հենց սկզբում հաշվի առնի ու երաշխիքներ ստանա բանակցությունների ընթացքում։ Եթե մենք խոսում ենք բացվեց ճանապարհ ինչ չտալու, այդ գների մեջ պետք է հասկանանք տեղավորվենք, հասկանանք այդ ռիսկերը, հասկանանք այդ ամեն ինչը, որ կետից, որ կետով են ապրանքը տեղափոխելու։ Պայմաններն ու բեռնափոխադրումների սակագները պետք է հստակ ճշգրտվեն, հակառակ դեպքում համոզված է, վտանգները կմեծանան, երկաթուղին կարող է անգամ շահավետ չլինել։ Դեմպինգ չանեն, այդ երկաթգծով տրանսպորտային ոլորտը աուտ տշեն, մարդիկ դուրս գան այդ խաղից, հա, հետո կամաց-կամաց գները բարձրացնեն, որ երբ ուզեն բարձեն, երբ ուզեն չբարձեն, էդ էլ կա, չէ։ Հայաստանի իշխանությունները դեռ չեն հստակեցնում, թե երբ կմեկնարկի երկաթգծի երկու հատվածների բուն շինարարությունը։ Այդ նպատակով մոտ կես ամիս առաջ կառավարությունում ձևավորված աշխատանքային խումբը դեռ նոր է սկսել աշխատանքները։ Առայժմ մոտավոր հաշվարկներ են. նույն երասի հատվածը հնարավոր է մի քանի ամսում, իսկ Մեղրիի հատվածը մի քանի տարում վերականգնել։ Մինչ այդ, սակայն, միլիոնավոր դոլարների ներդրումներ են անհրաժեշտ, թե որտեղից է այդ միջոցները պետությունը հայթայթելու, դեռ հստակ չէ։ Ադրբեջանն իր կողմում երկաթուղու շինարարությունը դեռ անցած տարվա փետրվարին է սկսել։ Բաքուն նախատեսում է դրա շինարարությունն ավարտել 2023 թվականին։ Միացյալ Նահանգներն ակնկալում է այսօր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ անցկացնել քննարկելու Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Միացյալ Նահանգներն ուզում է Ռուսաստանից հստակ պատասխան ստանալ Ուկրաինայի սահմանների մոտ զորքերի կուտակումների վերաբերյալ։ Չնայած արևմուտքից հնչող կասկածներին, Ռուսաստանից պնդում էր ներխուժման չեն պատրաստվում։ Արդյոք քննարկումը կկայանա, պարզ կդառնա դրա սկսվելուց առաջ միայն, քանի որ ըստ կանոնակարգի անվտանգության խորհրդի նիստում ցանկացած հարցի քննարկում ընդհանրակարգային քվեարկության արդյունքում կարող է եւ արգելափակվել, բայց այդ հեռանկարը քիչ հավանական է։
Այսօր մակյամտանգության խորհուրդը կքննարկի Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը, որին Արևմտյան երկրների պնդմամբ սպառնում է ռուսական զինված ներխուժումը։ Քննարկումը նախաձեռնած Միացյալ Նահանգները կոչ է անում Ռուսաստանին բացատրել, թե ինչու է ավելի քան 100 հազարանոց զինված խումբ հավաքել Ուկրաինայի հետ սահմանի մոտ։ Մակում ԱՄՆ դեսպան Լինդա Թոմաս Գրինֆիլդը նշել է, որ Ռուսաստանն ըստ ամենայնի կփորձի արգելափակել ամտանգության խորհրդում քննարկումը, սակայն ըստ նրա դա նրան չի հաջողվի, քանի որ խորհրդի անդամ երկրների մեծ մասը ցանկանում է Ռուսաստանից բացատրություններ ստանալ։ Նրա խոսքով Ռուսաստանի գործողությունները կարող են սպառնալիք հանդիսանալ միջազգային խաղաղության և ամտանգության համար։ Ռուսական հնարավոր ագրեսիան Ուկրաինայի դեմ քննարկելու է նաև Մեծ Բրիտանիայի պարլամենտը։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը հնարավոր է արդեն այսօր խորհրդարան ներկայացնի օրինագծեր, որոնք թույլ կտան պատժամիջոցներ կիրառել ռուսական բանկերի, էներգետիկ ընկերությունների և Կրեմլին մոտ կանգնած օլիգարխների դեմ։ Այս մասին կիրակի օրը հայտարարել է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Տրասը։ Բրիտանական իշխանությունների նոր միջոցների մասին մանրամասները դեռ հայտնի չեն, սակայն ըստ Տրասի դրանք կպարզեցնեն պատժամիջոցների կիրառման ընթացակարգը գործնականում ցանկացած անձի կամ ընկերության նկատմամբ, որին բրիտանական իշխանությունները կասկածում են Կրեմլի հետ կապերի մեջ։ Կիրակի հունվարի 31-ի Sky News-ին տված հարցազրույցում Մեծ Բրիտանիայի արտգործնախարարը, չբացառելով Բրիտանիայում ռուս օլիգարխների պատկանող անշարժգույքի բռնագրավումը, ընդգծել էր. What I'll be announcing later this week is improved legislation on sanctions. Այն, ինչի մասին ես կհայտարեմ այս շաբաթ ավելի ուշ, պատժամիջոցների կատարելագործված օրենսդրությունն է, որպեսզի կարողանանք ավելի մեծ թվով ռուսական շահերի թիրախ ունենալ, որոնք ուղղակի առնչություն ունեն Կրեմլի հետ։ Մենք բացարձակապես պետք է կանգնեցնենք Պուտինի հնարավոր ագրեսիան, դա մեր թիվ 1 առաջնահերթությունն է։ Vladimir Putin taking action is if he understands the costs of that action. Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը Տրասի հայտարարությունը որակել է այսօր որպես հարցակում բիզնեսի դեմ, հավելելով, թե նման պատժամիջոցներով Լոնդոնը հարցականի տակ կդնի Բրիտանիայի գրավչությունը բիզնեսի համար։ Это демонстрирует изрядную непредсказуемость Лондона. Ընդվորում ոչ միայն Արևմուտքն է կոչ անում Կրեմլին դեեսկալացնել իրավիճակը Ուկրաինական սահմանին, պատերազմը բացառելու համար նման կոչով Ռուսաստանի իշխանություններին դիմել են նաև ռուսաստանցի մտավորականները։ Համացանցում ստորագրահավաք է սկսվել Ուկրաինա-ռուսական հնարավոր ներխուժման դեմ։ Խաղաղության կողմնակիցների հայտարարությունն ընդդեմ Ռուսաստանի կառավարությունում պատերազմի կուսակցության վերնագրող փաստաթուղթը հրապարակվել է Էխո Մոսկվայի կայքում։ Փաստաթղթի տակ ստորագրել են հայտնի մտավորականներ։ Հայտարարությունում մասնավորապես նշված է, Ռուսաստանի քաղաքացիները դառնում են հանցավոր արկածախնդրության պատանդ։ Նրանք ոչ միայն ապրում են մեծ պատերազմի սկսվելու անորոշության մեջ, այլև իրենց մաշկի վրա են զգում գների կտրուկ աճն ու ռուբլու անկումը։ Փաստաթղթի հեղինակները պնդում են, թե Ռուսաստանի կառավարության ներսում ձևավորվել է պատերազմի կուսակցություն, որը ցանկանում է հասարակությանը պարտադրել Արևմուտքի հետ սուրբ պատերազմի գաղափարը։ Ուկրաինայի սահմանների մոտ ռուսական զորքերի կենտրոնացման ու շարունակվող լարվածության ֆոնին մի շարք արևմտյան երկրների օրինակին հետևելով Կանադան ևս որոշում է կայացրել հետ կանչել Կիևում իր դեսպանատան որոշ աշխատակիցների, ինչպես նաև դիվանագետների ընտանիքների մնացած անդամների։ Օրվա մի շարք այլ նորությունների մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Ռուսաստանի հյուսիսային նավատորմը նորվեգական ծովում ավարտել է զորավարժությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ զորավարժությունների ընթացքում հրթիռային հածանավը և ֆրեգատը հատուկ ուղղաթիռների օգնությամբ տեղորոշել և ոչնչացրել է պայմանական հակառակորդի ռազմական սուզանավերը։ Այս ժամանակաշրջանում ռուսական ավելի քան 140 ռազմանավեր վարժանքներ են անցկացնում Ատլանտյան և Խաղաղ օվկիանոսներում, հյուսիսային Օխոտսկի և միջերկրական ծովերում։ Այս բոլոր զորավարժությունները աշխարհի ուշադրության կենտրոնում են Ուկրաինայի շուրջ Ռուսաստանի և Արևմուտքի գերլարված հարաբերությունների ենթատեքստում։ Եմենի հուսիտները մի շարք հրթիռներ են արձակել Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաք Աբու Դաբիի, ինչպես նաև երկրի ու տարածաշրջանի խոշորագույն ֆինանսական առևտրական կենտրոն Դուբայի ուղղությամբ։
Գործողությունը հաջողությամբ է պսակվել, Եմենի զինված ուժերը վերահաստատում են, որ Էմիրությունների թշնամական երկիրը կլինի անապահով վիճակում, քանի որ թշնամի Իսրայելը շարունակում է գործել Աբու Դաբիում և Դուբայում։ Մենք կոչ ենք անում Էմիրությունների շարքային բնակիչներին հեռու մնալ կարևոր կենտրոններից և ենթակառուցվածքներից, քանի որ նրանք կարող են թիրախավորվել, հայտարարել է Հութիների ռազմական ուժերի խոսնակ Յահյա Սարեան։ Նրա փոխանցմամբ Եմենի բանակը հրթիռակոծությանը տվել է Եմենի 3-րդ փոթորիկի գործողություն կոդային անունը։ Եմենը սպառնում է շարունակել Արաբական Միացյալ Էմիրությունների տարածքի հրթիռակոծությունը։ Աշխարհում կորոնավիրուսով ախտահարվածների թիվը գերազանցել է 375 միլիոն 600 հազարը։ Առաջին անգամ 2019 թվականի դեկտեմբերին Չինաստանում գրանցված վարակը այսօրվա դրությամբ արձանագրվել է ավելի քան 210 երկրներում։ Այս ընթացքում կորոնավիրուսային հիվանդությունից աշխարհում մահացել է ավելի քան 6 միլիոն մարդ։ Վերջին ամիսներին գերակայող է դառնում կորոնավիրուսի օմիկրոն ենթատեսակը, որը մասնագետների փոխանցմամբ մնացած ենթատեսակների համեմատ մատուցամբ շատ ավելի արագ է տարածվում, սակայն որպես կանոն ավելի թեթև է ընթանում և ավելի քիչ է հանգեցնում հոսպիտալացման ու մահվան դեպքերի։ Փետրվարի 1-ին լրանում է Միանմայում ռազմական հեղաշրջման առաջին տարին։ Միանմայի զինվորականները գահնկեց են արել Աուն Սան Սուջիի կառավարությունը, ձերբակալել են տասնյակ ղեկավարների։ Փետրվարին Աուն Սան Սուջիին դատելու են ընտրակեղծիքների մեղադրանքով։ Միանմայի նախկին ղեկավարին ներկայացրած մեղադրանքներով նա կարող է դատապարտվել մինչև 100 տարվա ազատազրկման։ Նա հերքում է բոլոր մեղադրանքները։ Հեղաշրջումից հետո Միանմայում տեղի են ունեցել բողոքի ցույցեր դեմոկրատիան վերականգնելու և ձերբակալվածներին ազատ արձակելու պահանջով։ Ըստ իրավապաշտպանների, ցուցարարների և զինվորականների բախումներում զոհվել է ավելի քան 1400 մարդ։ Ռազմական խունտան արժանահավատ չի համարում այդ թիվը։ Սրանք էին ժամինորությունները, շարունակեք հետևել Ազատություն TV-ի աշխատանքին, կաբելային և առցանց հարթակներում։ Լուրերի հաջորդ եթերաժամը 18:00-ին է, կհանդիպենք երեկոյան։